Այստեղ եմ երկու պատճառով, որ Աստված ինձ ներել է, սա առաջի պատճառն է, և երկրորդը, որ ես ներողամիտ եմ եղել մարդկանց հանդեպ։ Չներող մարդը երկնքում էլ տեղ չունի։ Որտեւ ասեց. Ներեք, ինչպես ձեր հայրն է ներում, ներեք, որ ձեր հայրն էլ ձեզ ների։ Ու մեզ ներելու պատճառներից մեկը, սիրելիներս, դա նաեա, որ մենք ելենք ներում մարդկանց։ Մի մտածի, որ ներես կհելենք, կնստենք քո գլխին, ոնց որ շատերն են ասում։ Տղաներիցս մեկին ասացի, ների, ինչ որ բան էր եղել, ասացի, ների տղաս։ Գիտես ինչ ասեց, ասեց, դու ներողություն խնդրի կներեմ, ով ա հեճը տենց ասել։ Եղել ա մարդ, որը տենց ասի, եղել են։ Գիտես ինչ ասեցի, ասացի, մինչև չներես, նրանք ներողություն չեն գա խնդրեն։ Բայց երբ որ ներես, Աստված իրանց սիրտը շարժելու է, իրանք զղջալու են իրանց արածի համար, և գան քեզանից ներողություն խնդրեն։